Աստվածաշնչյան ընթերցանություն ամեն առավոտ դեկտեմբերի 21 Նա ինձ հետ մի հավիտենական ուխտ կնքեց Երկրորդ Օրինաց 23:5 Այս ուխտն ունի աստվածային սկիզբ, նա ինձ հետ մի հավիտենական ուխտ կնքեց Ու ինչ մեծ բառ է նա Սպասիր հոգի հավիտենական Հայր Աստվածը քեզ հետ հավիտենական ուխտ է կնքել Այո, այն նույն Աստվածը, որ մի բառով արարեց աշխարհը Արհամարհում է իր մեծությունը, բռնում քո ձեռքը և քեզ հետ ուխտ է կնքում Սա սխրագործություն է, որը կարող է մեզ հավետ գերել մեր սրտերը, եթե միայն մենք ի վիճակի լինենք այն իրոք հասկանալու Նա ինձ հետ ուխտ կնքեց, դա արել է ոչ թե պարզապես թագավորը, այլ երկնային բոլոր թագավորների թագավորը, բացարձակ բավականության Տերը Մշտնջենական Աստված, հավիտյան գոյություն ունեցող Էլոհիմը Նա ինձ հետ մի հավիտենական ուխտ կնքեց Նկատեք, որ այս ուխտն ունի յուրահատուկ առանձնահատկություն Այն կնքված է ինձ հետ Ահա թե որն է ուրախությունը ամեն հավատացյալի սրտի համար Ինձ ինչ նրանից, որ Աստված հաշտվել է աշխարհի հետ Ինձ համար կարևոր է իմանալ, որ նա հաշտվել է ինձ հետ Եվ կարևոր չէ, որ այդ ուխտը հավիտենական է Ինձ համար կարևոր է իմանալ, որ այն կնքված է ինձ հետ Եթե Սուրբ Հոգին Աստված ինձ վկայում է այդ մասին, ապա նրա փրկությունը, նրա սիրտն ու ինքն անձամբ ամբողջությամբ այդ ամենն իմն է Նա իմ Աստվածն է Այդ ուխտը հավիտենական է իր շարունակությամբ Հավիտենական ուխտը սահմանափակված չէ ժամկետով, այն չունի սկիզբ ու հավիտյան վերջ չի ունենալու Ինչ հաճելի է մտածել այն մասին, որ երկնային կյանքի բազմաթիվ նորոշությունների մեջ Աստծո ամոր հիմքն է կանգնում Մենք ունենք Աստծո սեփական խոստումը Իմ ուխտը չեմ անարգելու, որ շուրթերիցս ելածը չեմ փոխելու Սաղմոս 89:34 Մահացող Դավթի նման ես փառք կերգեմ իմ Աստծուն Քանի որ նա ինձ հետ հավիտենական ուխտ է կնքել Եվ իմ ամբողջ փրկությունը նրանից է բխում